Բագրավանին վերջնամասում գտնվող կիսավեր շինությունն իրականում գյուղի ձիթհանն է։ Պահպանվել են շինության 3 պատերը եւ քարե փողորակը, կամ ինչպես գյուղացիներն են ասում, գուրը։ Ձեթի համար հումք հանդիսացող սերմերը կամ հենց բույսերը բովում էին վառարանի վրա, տրորում երկանքով, որը պտտում էին եզները։ Ստացված խյուսը տեղադրում էին ծանրության տակ եւ ձեթը քարե փողորակով հոսում էր կճուճների մեջ։ Ձեթը ընդեղից եկել է, նստեղ եղել է բանը, օճար բանն եղել, ձեթանողն եղել, սխմող ապարատն եղել, բանները էդ էլ վերջում տարել են ուգաչը։ Կլոր քարեր նոր, այը քուվոտների տակն է դեղ, հատոն կիշում եմ, հատոն կվրծնում են, բայց եզնեն են վրծնում։ Ես հիշում եմ, որ կարևոր բաներ այնտեղ կար քարը, մեծ քարը, որը ինչ որ էլի լավ մարտիկ երևի իմ ծնողին, իմ հայրիկին հանդիպելով խնդրեցին տարան որպես թանգարանային նմուշներ, շատ բաներ։ Ուղղակի հիմա դա վերված վիճակում է։ Ձիթանի հարևանությամբ նաև եզների անասնագոմն է պահպանվել։ Այս ամենը հիմա Բագրավանի հիմնադիր Մկրտչյանների ժառանգների սեփականությունն է։ Բագրավան են եկել Ղոշավանք ներկայիս Հայկաձոր գյուղից։ Անիի հաղթական կամարները հենց հին Ղոշավանքի տարածքում են։ Այսինքն ըստ գյուղացիներին հասած տեղեկությունների պատմական մայրաքաղաքի սահմանները սկսվել են Ղոշավանքից։ Բագրավանի հիմնադիրներին գլավնիներ են անվանել, որը նշանակել է, որ գյուղի առաջնորդներն ու մեծահարուստներն են եղել։ Գլավնիներ են եղել հիմնադիրները, որ ունեցել ենք մի պապիկ, որը շատ աղա է եղել, այն ժամանակները, որ սով է եղել ընդհանրապես, հարց են տվել բոլոր բնականաբար ունևոր մարդկանց, թե որդ ինչքան մարդ կարող է կերակրել կամ բան, մեկ ասել է, ես 7 մարդ կտանեմ իմ տնտեսությունը, մյուս ասել է, ես 10 կտանեմ, այն մյուս ասել է, 2 տնտեսություն կվերցնեմ, մեր պապը ինչքան որ հիշում եմ, աղա, Մանուկ աղա, ասել է, որ ես 10 գյուղ կվերցնեմ իմ հովանու ներքո եւ ես կկերակրեմ։ Բագրավանը հիմնադրել են 1800-ականների վերջին, ենթադրում են, որ նույն թվագրությունն ունի նաև ձիթանը։ Տարածքում շինարական աշխատանքների ժամանակ ավելի վաղ թվագրության 9-ից 10-րդ դարերի խաչքար են նաև հայտնաբերել։ Բագրավանի ու հարևանության, բայց սահմանային գոտում գտնվող Խարկովի պատմության ու կենցաղի թանգարանը Սեդրակ Խաչատրյանի տան մի անկյունում է բացվել։ Սկզբում Անիի եկեղեցիների մանրակերտերն էին միակ ցուցանմուշները, հետո արդեն ավելի արժեքավոր իրերով է այն համալրվել։ Սեդրակ Խաչատրյանը Խարկովից Բագրավան տեղափոխված վերջին բնակիչներից է, իր հետ պատմական մայրաքաղաքի մասունքներից է բերել։ Եկեղեցու զանգի Բեգոր է։ Երևի ժամանակին, պեղումների ժամանակին փախի, որ պեղումներից թուրքը վրա հետևի փախել են, թանաբար են գցե կործել են, կամ չգիտեմ ինչ ձևով, Անից Խարկով բարձրացող թանաբարին իմ հանգույցալ հայրիկն էր կտրել։ Անիից Խարկով ճանապարհին Ախուրյան գետի ձախ ափին Անիի քարհանքներն են գտնվում։ Նույն այս տարածքում Սեդրակ Խաչատրյանի նախնիները շինարական գործիքներ են գտել։ Նմուշահավաքը դրանց Տրդատի գործիքներ անունն է տվել ու դարձրել թանգարանային նմուշ։ 1, 2, 3 այս 4 գործիքները, սա դարավը, որը հիմա այս կավաս կասեմ, ցույց կտամ, կտեսնեք, որ իր հնությունը, սա իհարկե 1000 տարի առաջ ինչպես զոդել սվարկա, մենք չի եղել, բայց սա ինչ որ կպցրված է, ինչ ձևով, եր արեք կպցրել նա, եր արեք, այսինք կարմրած էին արկյանի հալետրը երկար տեր, ինչու, սա ընդհանրապես մի փոքր փատակ, փակու մատերիալ է ինքը, որովհետև կարողանան այս անցքը բացեն բնիկի համար։ Իսկ այս մասը, որ կպցրել են, ինքը շատ է չորանում, կարում է ուղբա։ Անի մայրաքաղաքից բերված գործիքները նաև օգտագործում է, դրանք նախնիների հիշողությունն են ու ժառանգությունը, որնի տարբերություն տարածքի փշալարերով անջատել հնարավոր չէ։ Լուսինե Հայրապետյան, Արթուր Մելիքյան, Հորիզոն։